Քաղաքացիական պաշտպանությունը մեր պետության դիմակայունության ապահովման կարևոր ուղղություններից է։ Համակարգի շարունակական զարգացման համատեքստում ներքին գործերի նախարարության փրկարարծառայության կողմից պարբերաբար իրականացվում են բազմաբնույթ միջոցառումներ։ Քաղաքապաշտպանության համաշխարհային օրվա շրջանակում հանրապետության 159 կրթական հաստատություններում անցկացվել են բաց դասեր եւ ուսումնավարժություններ։ Թեմատիկ վարժանքների եւ սեմինար պարամունքների միջոցով փոխանցում ենք մեր փորձն ու գիտելիքները ուսումնական հաստատություններում, օդային տագնապի վերաբերյալ վարվելակերպի կանոնների պահպանման, պատսպարման, տարահանման տարբեր միջոցառումներ անցկացվում։ Միջոցառումները նպաստելու են արտակարգ իրավիճակներում ռազմական դրության, ինչպես նաև դրանց նախորդող ժամանակահատվածում հասարակության դիմակայունության բարձրացմանը։ Քաղաքացիական պաշտպանությունը միջոցառումների համակարգ է ուղղված բնակչության եւ նյութական արժեքների պաշտպանությանը կամ պաշտպանության նախապատրաստմանը։ Մենք պետք է նախապատրաստական փուլում, այսինքն խաղաղ ժամանակ միշտ պետք է պատրաստ լինենք։ Քաղաքացիական պաշտպանությունը միտված է հասարակության կարողությունների զարգացմանը, ինչը նվազեցնում է ռիսկերը եւ ապահովում բնակչության անվտանգությունը։ Այդ համատեքստում որպես արդյունավետ միջոցներ առանձնահատուկ նշանակություն ունեն պատասպարումն ու տարհանումը, որոնք ուղղված են մարդկանց կյանքի պահպանմանն ու հնարավոր կորուստների կանխմանը։ Քաղաքացիները պետք է հստակ տարանջատեն արտակարգ իրավիճակներում բնակչության պաշտպանություն եւ քաղաքացիական պաշտպանություն։ Մենք արտակարգ իրավիճակներում դուրս են գալիս անվտանգ վայր, իսկ օդային տագնապի դեպքում մենք պետք է իջնենք մեր պաշտպանական կառույցները պատսպարվելու։ Յուրի Գրեյանի խոսքով պաշտպանական կառույցներն ապահովում են բնակչության անվտանգությունը վտանգավոր գործոններից, պայթունային ալիքներ, բեկորային վնասումներ, ճառագայթային ազդեցություն, թունավոր նյութեր եւ այլ վնասաբեր երևույթներ։ Բոլոր ստորգետնյա հատվածները, թունելները, մետրոպոլիտենը, խորշերը, հանկախորշերը, նկուղները հանդիսանում են պատսպարման վայր։ Պետք է մեր նկուղային հատվածները միշտ մաքուր պահենք։ Նախապես իմանանք մեր գծագրված վայրը որտեղ է, մենք որտեղ ենք պատսպարվելու։ Քաղաքացիական պաշտպանության ամուր համակարգի ապահովման, հանրային անվտանգության մշակույթի ձևավորման գործում յուրաքանչյուր քաղաքացի պետք է ունենա իր գիտակցված ներդրումը։ Մարտի 6-ի առավոտյան ժամը 5-ին Մեծամոր քաղաքի բնակիչը օպերատիվ կառավարման կենտրոն ահազանգեց, տեղեկացնելով, որ մոտակայքում մեքենա է այրվում։ Քերեական ոստիկանության Արմավիրի մարզային վարչության ծառայողները դեպքի վայրում պարզեցին, որ հրդեհվել է Nissan Magnich-ի ավտոմեքենա։ Դժողը հաղորդում տվեց, որ մեքենան հրկիզել է նախկին ընկերը։ Քերեական ոստիկանների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվեց, որ հրկիզողը նախկին ընկերը չէ, այլ Մեծամոր քաղաքի բնակիչ 17-ամյա պատանին։ Նա հայտնաբերվեց Լեռնագոգ գյուղում, ձերբակալվեց եւ բացատրական աշխատանքի արդյունքում խոստովանեց արարքը։ Հետագա գործողություններով ստացվեցին փաստական տվյալներ, որ ոսկեվազցի 29-ամյա բնակիչ դուժողի նախկին ընկերը նախորոք տեղադրել էր բենզինով տարա, պատանուն հայտնել դրա մասին ու դրդել հրկիզել մեքենան։ Մարտի 13-ին Արմավիրի մարզային քննչական վարչությունում անչափահասի նկատմամբ հարուցվեց քրեական հետապնդում գույքը ոչնչացնելու կամ վնասելու հատկանիշներով։ Նրա նկատմամբ կիրառվեց դաստիարակչական հսկողություն։ Նույն օրը 29-ամյա տղամարդու նկատմամբ հարուցվեց քրեական հետապնդում գույքը ոչնչացնելու կամ վնասելու փորձի եւ անչափահասին ծանր կամ առանձնապես ծանր հանցանք կատարելուն մասնակից դարձնելու հատկանիշներով։ Տղամարդը կալանավորվել է։ Նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Համայնքային ոստիկանության Մասիսի բաժնի ծառայողները բացահայտել են Ապօյինի ձեռնարկատիրության 2 դեպք, երկուսն էլ ալկոհոլային խմիչքի արտադրության հետ կապված։ Մարտի 5-ին Մասիսի համայնքային ոստիկանները ստացված օպերատիվ տեղեկության հիման վրա մեկնեցին Նոր Գյուրին գյուղ։ 55-ամյա տղամարդու տանը հայտնաբերվեցին մեծ քանակի տակառներ ու շշեր լցված սպիրտային նյութով, ինչպես նաև թորման տարատեսակ սարքեր։ Տանտերը հայտնեց, որ հայտնաբերվածն իրենն է եւ արդեն 1 տարի զբաղվում է ալկոհոլային խմիչքների արտադրությամբ։ Նման տեղեկություն էլ Մասիսի համայնքային ոստիկանները իրացրել են մարտի 19-ին։ Այնտապ գյուղի բնակիչ 70-ամյա տղամարդու այգում գտնվող շինությունում հայտնաբերվել են թորման եւ ալկոհոլային խմիչք պատրաստելու սարքեր։ Տանտերը ընդունել է, որ պատրաստել եւ տարբեր անձանց իրացրել է օղի։ 2 դեպքով էլ Մասիսի քննչական բաժնում Ապօյինի ձեռնարկատիրական գործունեության հատկանիշներով նախաձեռնվել են քրեական վարույթներ։ Ծանուցում հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։
Լուսանկարում պատկերված անձը որոնվում է նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում, նրա ինքնության կամ գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություններ ունեցողներին խնդրում ենք դիմել համայնքային ոստիկանության Քանաքեռ Զեյթունի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 112, տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ծանուցում հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ 112 բարև ձեզ, լսում եմ, 112 լսում եմ ձեզ։ քաղաքը նշեք, Բարի շնորհակալություն, ընդունած։ Ահազանգ ունենք քաղաքացուն օգնություն անհրաժեշտ Մաշտոցի փողոցներում։ մեկ զանգ, արագ արձագանք։ Կառավարությունն իրազեկում է։ Կասկածելի անձանց եւ կազմակերպությունների միջոցով մի ստացեք եւ մի փոխանցեք դրամական միջոցներ։ Հարգելի քաղաքացիներ, ներքին գործերի նախարարության ոստիկանությունը հորդորում է դրսևորել առավելագույն զգոնություն, երբ անծանոթ անձինք հորդորում կամ խնդրում են իրականացնել դրամական միջոցների ընդունում եւ փոխանցում։ Ձեռնպահ մնացեք կասկածելի գործունեություն իրականացնող հիմնադրամների կամ կառույցների միջոցով դրամական որևէ փոխանցում ընդունելուց կամ կատարելուց։ Այդպիսի փոխանցումների հետևանքով կարող եք ոչ միայն ֆինանսական կորուստներ ունենալ, այլև ձեր կամքից անկախ դառնալ հանցավոր շղթայի մի մասը։ Եղեք զգոն եւ չեք դառնա զեղծարարության զոհ։ Կառավարությունն իրազեկում է։ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանությունը հորդորում է. Հարգելի քաղաքացիներ, որևէ պատրվակով անծանոթ անձանց մի տրամադրեք անձնագրային եւ բանկային տվյալներ։ Մի փոխանցեք նաեւ համացանցի տարբեր հարթակներում գրանցված ձեր անհատական հաշիվների մուտքանունները, գաղտնաբառերը եւ SMS ծանուցմամբ ստացված մեկանգամյա կոդերը։ Նշված անձնական տվյալները փոխանցելով այլ անձանց, հավանական է, որ դրանք հետագայում օգտագործվեն տարբեր հանցավոր սխեմաներում ներգրաված անձանց կողմից, եւ արդյունքում կարող եք ոչ միայն զրկվել ձեր էլեկտրոնային դրամապանակների, բանկային հաշիվների, անհատական հաշիվների հասանելիությունից, այլև դառնալ ֆինանսական հափշտակությունների զոհ։ Հանցավորների ձեռքում հայտնված տվյալները կարող են օգտագործվել նաեւ այլ հանցագործությունների կատարման համար։ Եղեք զգոն, պահպանեք ձեր անձնական տվյալները։